Աբովյան փողոցի վրա քայլում է ինձ համար։ Եկե սղոցի ձայն։ Ցեք շոքից շորացել ալարը։ Ինձ թվաց թե ծառն անկե, բայց հտած ծառա։ Հիվանդ ծառ էր հաստորեն։ Այս ծառերին որ նայում ես, մեղքը գալիս է նորմալ վիճակում։ Այս քաղաքում կանաչներ ինչքան քիչ է։ Գնանք հարցնենք։ Բարև ձեզ։ Էս էստեղ է, հա, էս ծառը։ Հտած ծառը այն է։ Քաղաքապետարանի կանաչապատումից է։ Շատ են այդ ծառերը այս փողոցի վրա։ Չի ասում։ Էս մեկները դեռ։ Հա, որտեղ էս մեկն էլ է հիվանդ երևում։ Իսկ մեր այդ նոր ծառը ընկել ու յա տեղը։ Բայց չի դիման։ Հա, իրոք, արևի տավ շատ ավելի շոգ է, իսկ տվերում համարյա 42 է մեքենայի մեջ։ Այնտեղ անցում կա, ես չեմ խախտում։ Գնացինք մեր քաղաքի ամենա հին սրճարաններից մեկը։ Նայեք լվոնց է չորաց է ամեն։ Բայց ասում են ջրում են, հողը մի կաթիլ ջուր չկա։ Դե լավ, այսքան եկանք Փարիզյան սուրճ։ Սրճարան, Փարիզյան սուրճ, սրճարան։ Լավ զով աստեղ, երկրորդ հարկ վարձած ենք։